Բարի երեկո, առաջին ալիքի եթերով շաբաթ արևմտը հայերենով ամփոփելու ժամն է։ Դաղավարեններս Լուսիվանա Ղարաբեդյանն է։ Թողարկումը սկսենք շաբթվան կարևորագույն իրադարձություններով։ Վարչապետ Փաշինյանը երկօրյա պաշտոնական այցելությամբ մեկնաձեր Լիտվանիո Հանրապետություն։ Հոկտեմբեր 4-ին վարչապետը հանդիպած է Լիտվանիո վարչապետ Ինգրիդա Շիմոնիթեի հետ։ Երկու երկիրներուն ղեկավարները նախ առանձնազրույց ունեցած են, ապա բարձր մագարտակի բանակցությունները շարունակված են ընդլայնված կազմով։ Նիկոլ Փաշինյանը նշած է, որ Երևանը բարձր կքննադե Արցախյան հակամարտության հարցի մեջ Լիտվանիո հավասարակշռված և կառուցողական դիրքորոշումը։ Լիտվանիո վարչապետը ըսած է, բոլորը ներառյալ մենք հույս կփայփայենք, որ հնարավոր պիտի ելլա վերադառնալ հակամարտության կարգավորման Մինսկի խումբի հովանու ներքո։ Երևանն ու Վիլնյուսը պատրաստ են զարգացնել գործակցությունը տարբեր ոլորտներում օգտագործել չիրացված ներուժը։ Երկու պետությունների կառավարությունների ղեկավարները աշխատանքային շաբաթը սկսում են հայ-լիտվական երկկողմ կապերը ակտիվացնելու պայմանավորվածություններով։ Փաշինյան Շիմոնիթե առաջին պաշտոնական սերսեղմումն է։ Հայաստանի և Լիտվանիո վարչապետները նախ առանձնազրույց ունեցան, ապա բարձր մագարտակի բանակցությունները շարունակվեցան ընդլայնված կազմով։ Եվրոպական միության անդամ պետություն այցելության ընթացքին վարչապետ Նիկոլ Փաշինյանը վերահաստատեց դիրքորոշումը։ Տարածաշրջանի համար Հայաստանը որդեգրած է խաղաղ տարածաշրջանը սկսելու քաղաքականությունը։ Այս առապանցքային նպատակին մենք մտադիր ենք հասնել երկխոսության և մեր տարածաշրջանում թշնամանքի մթնոլորտի հաղթարման միջոցով։ Մենք վճռական ենք անցնելու այս ճանապարհը, սակայն ափսոսանքով պետք է նշել, որ հրադադարի ռեժիմի մշտական խախտումները, ռազմագերիների, պատանդների այլ պահվող անձանց վերադարձի խնդիրը, եռակողմ համատեղ հայտարարության, ես նկատի ունեմ նոյեմբերի 9-ի հայտարարությունը, կամայական մեկնաբանությունները և ագրեսիվ հռետորաբանությունը շարունակում են սրել իրավիճակը, խոչընդոտելով տարածաշրջանի բոլոր ժողովուրդների համար այնքան անհրաժեշտ ամուր և հարատև խաղաղության հաստատմանը։ Հայաստանի այս օրագարկի նկատմամբ միջազգային գործընկերներուն ընկալումը ըստ Նիկոլ Փաշինյանին գմեծնա։ Վարչապետը արձանագրեց Մինսկի խումբի համանախագահներու կորդունեության աշխուժությունն ու դրական քննադատեց Նյու Յորքի մեջ Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործոց նախարարներուն հանդիպումը։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանակցման և սահմանազատման գործընթացը ըստ վարչապետին պետք է սկիզբ առնի ադոր համար անհրաժեշտ պայմաններու ստեղծմամբ, ընդգծեց գերիներու վերադարձի հարցը։ Ինչպես նախկինում եմ հայտարարել, պատրաստ եմ հանդիպել Ադրբեջանի նախագահի հետ, մասնավորապես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության հովանու ներքո, և Ադրբեջանը բարձրացնում է հումանիտար սպառնալիք ներկայացնող ականապատ դաշտերի քարտեզների հարցը։ Մենք քարտեզների մի մասը փոխանցել ենք և ինչպես երեկ ասացի, այդ պոտենցիալ հանդիպման ընդառաջ ես պատրաստ եմ ինձ հետ վերցնել բոլոր այդ օրինակ քարտեզները, որոնք հումանիտար սպառնալիք են ներկայացնում և անվտանգային գործառույթ չունեն մեզ համար, և հույս ունեմ, որ Ադրբեջանի նախագահն էլ իր հերթին իր հետ կբերի պայմանական կամ ուղիղ իմաստով Ադրբեջանում պահվող գերիներին, պատանդներին և այլ պահվող անձանց, ընդ որում տվյալ դեպքում պետք է նկատի ունենալ ոչ միայն նրանց, որոնց գերեվարված լինելու փաստը հաստատված է պաշտոնապես, այլև այն մեր քաղաքացիներին, որոնք մեր տեղեկություններով գտնվում են Ադրբեջանում, բայց նրանց գերեվարված լինելու փաստը հաստատված չեն։ Երևանը բարձր կքննադե Արցախյան հակամարտության նկատմամբ Լիտվանիո հավասարակշռված և կառուցողական դիրքորոշումը։ Բոլորը ներառյալ մենք հույս կփայփայենք, որ հնարավոր պիտի ելլա վերադառնալ հակամարտության կարգավորման Մինսկի խումբի հովանու ներքո։ Եվրոպական միության մագարտակով քաղաքական առաջնորդներ ունենք, որոնք անգեղծորեն կմտածեն տարածաշրջանեն ներս խաղաղության և անվտանգության մասին։ Ես հավատացած և համոզված եմ, որ Եվրոպական միությունը բավարար ուշադրություն պիտի դարձնի այս խնդրին և գործնական խորհուրդներով լուծումներով պիտի օգնի հակամարտության կարգավորման։ Ադրբեջանի նախագահին հետ հնարավոր հանդիպման վայրին ու ժամկետի մասին սահմանափակումներ չկան, ի պատասխան լիտվացի լրագրողին հարցին հայտարարեց Հայաստանի վարչապետը։ Թերևս միակ տրամաբանական սահմանափակումն այն է, որ այդ հանդիպումները տեղի են ունենում երրորդ երկրների տարածքում, և ես իրականում իմ պատրաստակամությունը նոր չէ, որովհետև ես արդեն վերջին ամիսների մի քանի անգամ
ողջունել եմ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը, որը վերաբերվում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ եւ համապարփակ կարգավորմանը, ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության կողմից սեղանին դրված սկզբունքների եւ տարերի հիման վրա Թեգդեմպերենը սպասվող Երևան-Վիլնյուս ուղիղ կանոնավոր չվերթները պիտի աշխուժացնեն հայ-լիտվական հարաբերությունները։ Վարչապետ Շոմինիդեն կարևորեց անօրինական հարցին մեջ Հայաստանի աջակցությունը։ Կողմերը ստորագրեցին առողջապահության ոլորտեն ներս գործակցության համաձայնագիրը։ Տակաժահրի դեմ պայքարին լիտվացի բժիշկները հաջող փորձ ունին։ Հայաստանեն առողջապահական համագարկի պատվիրակությունը պիտի այցելե Վիլնյուս փորձի փոխանակման համար։ Փաստաթուղթը ենթադրում է թե մասնագետների փոխանակման, թե փորձի փոխանակման, միասնական Եվրամիության շրջանակներում տարբեր ծրագրերի միասնական դիմելու ընթացակարգ, այսինքն մենք փորձելու ենք առողջապահության բնագավառում բավական, այսպես լավ համագործակցություն կառուցել լիբրական կողմի հետ, որովհետև թե բնակչության թվով, երկրի մասշտաբներով, թե կարելի է ասել սովետական հայ առողջապահական համակարգ ունենալով պատմականորեն, մենք բավական բան ունենք իրարից Լիտվական կողմը մեզ նաև 2-3 ամիս առաջ 27,000 AstraZeneca պատվաստանյութեր վերաբերել եւ հիմա 50,000 խմբականակ որոշում է կայացել Հայաստանին վերաբերելու Moderna-ի վակցինայից։ Վարչապետը հանդիպեցավ նաև Լիտվանիո նախագահ Գիդանես Նաուստեի հետ։ Անհույս հայտնեց, որ երկու երկրի կառավարություններու գործակցությունը նոր թափ պիտի հաղորդե տնտեսական եւ մարդասիրական ոլորտներում մեջ համատեղ ձեռակիրներու իրականացման։ Լուվիթանիո նախագահը կարևորեց նաև Հայաստանի մեջ տեղի ունեցող բարեփոխումներու շրջանագին մեջ գործակցությունն ու լիտվական փորձի փոխանակումը։ Նիկոլ Փաշինյանը հանդիպեցավ նաև Լիտվանիո Սեյմասի նախագահ Վիկտորիա Շիմիլիդե-Նելսոնի հետ։ Տեգդեմպերին պիտի կայանա արևելյան գործընկերության կակատնաժողովը։ Լիտվանիո խորհրդարանի ղեկավարը նշեց, որ իր երկիրը պատրաստ է սերտորեն համագործակցել Եվրոպական միության արևելյան գործընկերության ծրագրի շրջանագին մեջ։ Սեյմասի մեջ վարչապետ Փաշինյանին ներկայացվեցավ հայ-լիտվական հարաբերություններու հաստատման 30-ամյակին նվիրված ցուցադրությունը։ Լիտվանիա առաջին այցելության ընթացքին վարչապետը հանդիպած է դեղվուն հայ համայնքի ներկայացուցիչներուն հետ, նշելով հունիսի 20-ի ընդրություններեն յետք Եվրոպական միության երկիրներու հետաքրքրությունը Հայաստանի հետ հարաբերություններու զարգացման առումով մեծացած է։ Փաշինյանը շեշտած է, որ Լիտվանիան առանձնահատուկ աշխուժություն եւ աջակցություն կփորձե ցուցաբերել, ինչ որ բադահական չէ, որովհետեւ Լիտվանիո հետ կան ավանդական կապեր։ Վարչապետը պատասխանած է Հայաստանի ներքին եւ արտաքին խնդիրներուն Հայաստանը սփյուռք կապերու ամրապնդման, կառավարության կորձենիության առանցին ուղղություններուն վերաբերող հարցերուն։ Հայաստանի երբեք պիտի չներքաշվի ընդդեմ Իրանի թավադրության մեջ, հայտարարած է Հայաստանի վարչապետը Լիտվանիո մեջ հայ համայնքին հետ հանդիպման ընթացքին։ Նիկոլ Փաշինյանը նշած է, որ այդ հարաբերությունները չափազանց կարևոր են եւ նորություն չէ, որ կան որոշակի շրջանակներ, որոնք կհաջողին ժամանակ առ ժամանակ Իրանի մամուլի մեջ հրապարակել նյութեր, թե Հայաստանը ներգրավված է ինչ-որ թավադրություններու մեջ Իրանի դեմ։ Հայաստանի Հանրապետությունը չի կարող դավադրության մեջ ներքաշվել Իրանի հետ։ Այլ բան, որ օրինակ Իրանի հետ մեր տնտեսական հարաբերությունները շատ դեպքերում խոչընդոտվում են այն պատժամիջոցների պատճառով, որոնք գոյություն ունեն։ Մենք խոշոր նախագծեր ունենք Իրանի Իսլամական Հանրապետության հետ եւ մենք նախագահ Ռայիսի հետ իմ քննարկումների ժամանակ ես խնդրել եւ առաջարկել եմ, որպեսզի մենք այդ նախագծերը արագացնենք իրականացումը։ Մասնավորապես կառուցվում է դեպի Իրան երրորդ էլեկտրագիծը, բարձրավոլտ, որը կառուցում է իրանական ընկերություն եւ մենք անդադ մեր գործընկերներին խնդրում ենք հնարավորինս արագ այդ էլեկտրագիծը կառուցել։ Հայաստանի ղեկավարը պատասխանելով ներկաներեն մեկուն հարցին վերահաստատած է Ադրբեջանի նախագահ Իլյամ Ալիևի հետ հանդիպելու պատրաստակամությունը եւ անդրադարձած է քերիները վերադարձնելու ու ականապատ տարածքներու քարտեզներու հարցին։ Ես պատրաստ եմ մեր ունեցած բոլոր քարտեզները ինձ հետ տանել եւ Ադրբեջանի նախագահին կոչ եմ անում իր հետ բերել մեր բոլոր գերիներին։ Տեսեք, Ադրբեջանի նախագահը բողոքում ասում է այդ քարտեզների որակը, որ նախկինում մենք փոխանցել ենք, լավը չեն։ Ես տեսեք, մենք երկու արձանագրում, առաջինը մենք ունենք տվել ենք այն քարտեզները, որ ունենք,
Այսինքն այն չի որ լավ որակի քարտեզները պահել ենք դարակում, վատ որակի քարտեզները տվել ենք։ Ես չեմ բացառում եւ նաեւ գիտեմ, որ քարտեզների հետ որակի հետ կապված խնդիր կա, ինչի, որովհետեւ քարտեզի որակը կախված է քարտեզագրողի որակից։ Նրա պրոֆեսիոնալ հմտությունից ինչ քարտեզագրել է, այն էլ ունենք։ Եվ մենք այստեղ անկեղծ ենք, բաց ենք եւ որևէ մեկին խաբելու մտադրություն չունենք։ Անդրադառնալով Հայաստանի շուրջ ստեղծված իրադրության Նիկոլ Փաշինյանը նշած է, հետբادرազմական շրջանը շատ ծանր էր եւ եթե ներքաղաքական իրադրության հետ կապված խնդիրները լուծեցին, ապա արտաքին միջավայրի խնդիրները կշարունակեն մնալ։ Ընտրությունները ծառայեցին ներքաղաքական լարվածությունը հաղթահարելու գործիք եւ որովհետեւ հիմնական պրակտիկան մեր երկրում հակառակն է եղել, որովհետեւ ընտրությունները սովորաբար ներքաղաքական լարվածություն առաջացնելու առիթ են տվել, քան թե հակառակը եւ այս առումով գոհունակությամբ պիտի նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունում հանրային հուզումների այն մթնոլորտը, որ մենք ունեինք 2020 թվականի նոյեմբերից մինչև 2021 թվականի հունիս ըստ էության լուծված է, Փաշինյանի խոսքով արտաքին միջավայրին հետ կապված խնդիրները բավականին բարդ են եւ միջավայրը Հայաստանի շուրջ կշարունակի լարված մնալ։ Չնայած այս ամենուն Հայաստանը որդեգրած է տարածաշրջանի համար խաղաղ զարգացման տարաշրջանը սկսելու քաղաքականություն նսած է։ Կառավարության ղեկավարը ընդգծելով խաղաղությունը միայն Հայաստանեն կախված չէ։ Ցավոք պատերազմը ունեցավ մեզ համար դժվար, նույնիսկ աղետալի ընթացք, բայց նաև Հայաստանը, հայ ժողովուրդը, հայ հանրությունը, Արցախի ժողովուրդը ցույց են տալիս բացառիկ դիմակայունություն եւ սա շատ կարեւոր է եւ պիտի արձանագրել եւ մեզ պետք է ուժերի լարում, ուժերի գերլարում մեր առաջ դրած խնդիրները լուծելու համար Նիկոլ Փաշինյանը պատասխանած է նաև բազմաթիվ այլ հարցերուն, անդրադարձած է Հայաստանի մեջ նոր աշխատատեղերու ստեղծման, կառավարության առաջնահերթություններուն եւ Արցախյան հակամարտության ղեկավարման տեսլականին։ Փաշինյանը հիշեցուցած է, որ Հայաստանը վերջին 2 տասնամյակին առաջին անգամ բաժին ունի Զանգեզուրի բղինցի արտիճակարային գործարանին, հանքարնյութաբերական ամենեն խոշոր ընկերության մեջ։ Հարաճիկա տարիներում մինչև 5000 աշխատատեղ պիտի ստեղծվի։ Հույս ունենք, որ մեր բաժին ժամանակի հետ կավելանա, սա ուղղակի հայաբաժնի արք ու վաճառք չի, սա մի մեծ ներդրումային ծրագիր է եւ այդ ներդրումային ծրագիրը իրականացվելու է կառավարության աջակցությամբ եւ մասնավոր ընկերության կողմից։ Այսօր երբ որ Հայաստանի արտահանման կառուցվածքը ուսումնասիրենք, կտեսնենք, որ մի հսկայական մասը ուղղակի խտանյութ է։ Այսինքն խտանյութ, որը օրինակ Եվրամիությունն է հիմնականում արտահանվում, որտեղ դրանից ձուլում են պղինձ։ Մենք ուզում ենք, որ Հայաստանում պղնձաձուլարան ստեղծվի։ Հանդիպման ընթացքին Հայաստանի ղեկավարը անդրադարձած է նաև Հայաստանի սպիրկ գաբերու ամրապնդման, կառավարության գործունեության առանցին ուղղություններուն եւ այլ հարցերուն։ Վարչապետը Վիլնյուսի մեջ այցելած է Անդագալնի զինվորական բանթեոն, ուր հարկանքի դուրք մատուցած է Լիտվանիո անկախության համար զոհվածներուն հիշադակին։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հանդիպած է Ռուսիո արտաքին գործոց նախարար Սերգեյ Լավրովի հետ։ Լավրովը բարձր քննադատած է հայ-ռուսական ռազմավարական եւ գործընկերային հարաբերությունները։ Ադոնց վկայությունը համարելով նաեւ այն, որ Հայաստանի ազգային ժողովի նախագահը իր առաջին պաշտոնական այցելությունը կատարած է Ռուսիա։ Քննարկված են տարածաշրջանեն ներստեղծված իրավիճակը, անդադարձ եղած է դևական խաղաղություն հաստատելու եւ զայն իրականացնելու խոչընդոտող խնդիրներուն վերացման։ Կարևորված է նաեւ հայ ռազմաքերիներուն եւ քաղաքացիական բադանտներուն վերադարձին հարցը։ Ավելի վաղ Սիմոնյանի իսկ գլխավորած պատվիրակությունը հարգանքի դուրք մատուցած է հայրենական մեծ պատերազմի զոհերու հիշատակին։
Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը հանդիպած է Ռուսիո-հայ համայնքի ներկայացուցիչներուն հետ։ Ռուսիո-հայ համայնքի ներկայացուցիչները օրենսդիրի ղեկավարին հետ քննարկած են Հայաստանի զինված ուժերու բարեփոխումներուն գործընթացը, հայրենադարձման Հայաստանի մեջ ներդրումներուն առնչվող խնդիրներ, ինչպես նաև Ռուսիո-հայ համայնքին առնչվող հարցերը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը Ռուսիա կատարած պաշտոնական այցելության երկրորդ օրը հանդիպեցավ Ռուսիո-հայ համայնքի ներկայացուցիչներուն հետ։ Սիմոնյանը նախ ներկայացուց պաշտոնական այցելության շրջանագեն ներս ունեցած բարձր մակարդակի հանդիպումներն ու ատոնց արդյունքները, արձանագրելով, որ բազմաթիվ ոլորտներում մեջ երկու դաշնակից երկրներու շահերը կհամընկնին։ Կա ընդհանուր ընկալում, թե ստեղծված իրավիճակի, թե համագործակցության, թե հետագա քայլերի հետ կապված։ Դաշնային ժողովի Դաշնության խորհրդի նախագահ Վալենտինա Մատվիենկոյի հետ հանդիպման ընթացքին գոմերը անդրադարձած են տարածաշրջանեն ներս անվտանգային խնդիրներու ղեկավարման ու դեվական խաղաղության հաստատման։ Զրուցակիցները քննարկած են տարածաշրջանեն ներս եւ Հայաստանի սահմաններու շուրջ դիրող իրավիճակը, քերիներու անհաբաղ վերադարձը եւ չլուծված այլ մարդասիրական խնդիրները։ Ազգային ժողովի նախագահը ընդգծեց, որ սահմանազատումը պիտի կատարվի խորհրդային քարտեզներու հիման վրա եւ հարցին արագ լուծումը գենսական նշանակություն ունի նախ եւ առաջ Հայաստանի համար անվտանգային տեսանկյունեն։ Ուրախությամբ արձանագրել, որ այն քարտեզները, որ մենք առաջարկում ենք, որ մենք ասում ենք էսա, եւ ստեղի քարտեզներ իրանք համընկնում են։ Այսինքն այն գիծը, որ մեր մոտով անցնում, իրանց մոտ էլ նշած, որ այդ գիծը այո, տենց պետք է անցնի։ Մինսկի խումբը Արցախի ղեկավարի համաբարփակ լուծման անհրաժեշտության մասին կխոսի։ Նոյեմբերին հայտարարութենեն իդ համաբարփակ լուծման անհրաժեշտություն կա, որբեսի Հայաստանը եւ Ադրբեջանը գարենան հասնիլ երկարադեպ խաղաղության։ Արցախի ղեկավարի հարցը լուծված չէ եւ այն ՀՀԳ Մինսկի խումբի համանախագահության օրագարկի մեջ է։ Նաեւ Մինսկի խմբի համանախագահներն են եկել դրան, որ ասում են կարգավիճակի հարց ունենք եւ մենք կարգավիճակի հարցը պահում ենք եւ պահելու ենք օրակարգի մեջ եւ հենց դրա համար է Ադրբեջանը մեզ ասում եկեք խաղաղության պայմանագիր կնքեք, դելիմիտացիա, դեմարկացիա անենք, իսկ մենք ասում ենք լավ, անենք, բայց դա ինչ կապ ունի Ղարաբաղի հետ։ Հանդիպման մասնակցող ազգային ժողովի պատվիրակության մյուս անդամները ներկայացուցին արցախցիներուն գորուստներու փոխհատուցման մասին կառավարության դարաբնույթ ծրագիրները։ Դեղահանվածներուն հատկացված է 50 միլիարդ դրամ եւս 13 միլիարդ դրամ ալ հավելյալ դարբեր գարիկներ հոգալու համար։ Հանրային հեռուստատեսությունը ծրագիր է անում, որին տարբեր մարդիկ մասնակցում են, ազգային ժողովը ես նույնպես մասնակցել եմ, այդ ծրագրին կոչվում է 100 տուն Արցախում եւ 100 տուն է կառուցվում։ Ռուսիո-հայ համայնքի ներկայացուցիչները օրենսդրի ղեկավարին հետ քննարկեցին Հայաստանի զինված ուժերու բարեփոխումներուն գործընթացը, հայրենադարձման, Հայաստանի մեջ ներդրումներուն առնչվող խնդիրներ, ինչպես նաեւ Ռուսիո-հայ համայնքին առնչվող հարցեր։ Ազգային ժողովի նախագահը շեշտեց, որ հայրենադարձման խնդիրը կառավարության ուշադրության կենտրոնի մեջ է եւ խոստացավ իր լիազորություններու շրջանակներեն ներս հարցերու բազմակողմանի ուսումնասիրության եւ ղեկավարման մասին հանձնարարականներ տալ։ Թեհրանի մեջ Հայաստանի ու Իրանի արտաքին գործոց նախարարները ամփոփած են բանակցություններուն արդյունքները։ Անոնք կողունակություն հայտնած են հայ-իրանական հարաբերություններուն, բարձր մագարտագի եւ բարձրաստիճան հարաբերություններուն բարբերականության արդիվ։ Քննարկված են տարածաշրջանային զարգացումները։ Արարատ Միրզոյանը մանրամասնորեն ներկայացուցած է Արցախի թեմ ադրբեջանա-թուրքական վերջին նախահարձակման եւ ադոնտ հետևանքներուն մասին։ Նաեւ նշած է, որ այդ նախահարձակման մասնակցած են թեժ գետերեն բարձքան ահափեկիչներ։ Միրզոյանը անդրադարձած է նաև տարածաշրջանի հաղորդակցության ապաշրջափակման նյութին։ Երևանի մեջ էր Իրանի Իսլամական Հանրապետության ջամփաներու եւ քաղաքաշինության նախարարի դեղակալ Խեյրուլլահ Խադեյմիի գլխավորած պատվիրակությունը։ Իրանցի պաշտոնյան վերահաստատած է, որ Թեհրանը պատրաստ է նոր ջամփու կառուցման համար աջակցելու Հայաստանին։ Ենթակառուցվածքներու հարցը իթեպ առանցքային էր Հայաստանի եւ Իրանի արտաքին գործոց նախարարներու բանակցություններուն մեջ։ Իրանը մտադիր է մասնակցել Կորիսկաբա միջպետական ջամփու այլանդրակ Լալիկտատե Վաղվանի Կաբան ջամփու շինարարության։ Երևանի մեջ է Իսլամական Հանրապետության ջամփաներու եւ քաղաքաշինության նախարարի դեղակալ Խեյրուլլահ Խադեյմիի գլխավորած պատվիրակությունը։
بر اساس تصمیم دولت جمهوری اسلامی ایران Իրանեն իմ գլխավորությամբ ջարդարակիդական պատվիրակություն մժամանած է։ Իրան-Հայաստան pedagogan ջամփան Թեհրանի համար ռազմավարական նշանակություն ունի։ Մենք այցելած ենք Տաթև Կապան ջամփան եւ պատրաստ ենք աջակցելու Հայաստանին նոր ջամփու կառուցման գործի մեջ։ Իրանը պատրաստ է իր ջարդարակիդական հնարավորությունները դրամատրելու Հայաստանին։ Իրանցի պաշտոնյան վերահաստատած է, որ Թեհրանը պատրաստ է աջակցել Հայաստանին, նաև հյուսիսարավ ջամփու կառուցման գործին մեջ։ Ենթակառուցվածքներու հարցը իթեպ առանցքայիններն էր Հայաստանի եւ Իրանի արտաքին գործոց նախարարներ Արարատ Միրզոյանի եւ Ամիր Աբդոլլահյանի նախորդին դեղի ունեցած բանակցություններում մեջ։ Միրզոյանը իր ելույթին ընթացքին մանրամասնորեն անդրադարձած էր տարածաշրջանային հաղորդակցություններու ապաշրջապակման հարցին։ Մենք պայմանավորվել ենք նաև, որ պիտի խոսակցություններ սկսենք Հայաստանը, Ադրբեջանը, Ռուսաստանի միջնորդությամբ, պիտի խոսակցություններ սկսենք տարածաշրջանի կոմունիկացիաների բացման ուղղությամբ, բայց այստեղ եւս նոր խնդիր կա։ Հայաստանը հայտարարել եւ հայտարարում է, որ մենք բաց ենք կոմունիկացիաները բացելու խոսակցության համար, այնինչ Ադրբեջանը սխալ մեկնաբանությամբ փորձում է խոսել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին, որի մասին որևէ բառ, որևէ պայման Բաքվի եւ Անկարայի արչեւ թրված այսպես կոչված միջանցքի թեզը փաստացի գոյություն ունի միայն այդ երկու երկրի օրագարկին մեջ, կնկատի Իրանակետ Ժաննա Վարդանյանը։ Տարածաշրջանային վերջին զարգացումները կփաստեն, որ Թեհրանը հայ-իրանական սահմանին որևէ միջանցք չի հանդուրժեր։ Հատկապես անընդունելի է, որ այդ միջանցքը բացվի Հայաստան-Իրան սահմանի հաշվին։ Իրանը բացառում է, որ Հայաստանի եւ Իրանի սահմանների մեջ պետք է որևէ փոփոխություն լինի եւ հենց այս օրերին անցկացվող զորավարժության ուղերձներից առաջնայինը հենց դա է, որ Իրանը որևէ կերպ չի հանդուրժելու Հայաստանի հետ սահմանի փոփոխությունը։ Ադրբեջանա-իրանական հարաբերություններու վատթարացման ձիրեններս Հայաստանը պետք է ամրապնդի իր հաղորդակցության հնարավորությունները գնդկծե Իրանակետը։ Այդ առումով գենսական կարևորություն ունի հյուսիսարավ նախագիծը, որ մաս պիտի կազմի Բարսից ծոց Սև ծով միջազգային ծրագրին։ Այս փոխադրական միջանցքի ստեղծման մասին բազմակողմ համաձայնագրի ստորագրումը եւ արդյունավետ կիրառումը նույնպես Հայաստանի եւ Իրանի արտաքին գործոց նախարարներու քննարկման առանցքի մեջ եղած է։ Երևանն ու Թեհրանը նաև աստարարած են հայ-իրանական բազմակողմ օրագարկի մեջ հարաճիգային մեծ աշխուժություն կսպասվի։ Պաշտոնյաները դակավին փակագծեր չեն բանար, սակայն խոսքը հնարավոր է թանթաղ իրագործվող նաև նոր համատեղ նախագիծերու մասին է գնդկծել Ժաննա Վարդանյանը։ Քանի որ այս օրերին իրանական դաշտում նաև շատ է խոսվում ռազմական համագործակցությունը ամրապնդելու մասին, մենք կարող ենք ենթադրել, որ գուցե այս ասպեկտը եւս կարող է ընդգրկել։ Իսկ ինչ վերաբերում է տնտեսական հարաբերություններին, ապա մենք սեղանին ունենք մի շարք համատեղ նախագծեր, որոնք պետք է ավարտին հասցնել, ինչ որոնցից է օրինակ Մեղրի հեկի կառուցումը, երրորդ բարձրավոլտ էլեկտրահաղորդման գծի շինարարությունը, առավել հավանական այս պահին այն է, որ ի վերջո շահագործման կհանձնեն երրորդ բարձրավոլտ էլեկտրահաղորդման Երևան-Թեհրան տնտեսական հարաբերությունները աշխուժացնելու մասին օրեր առաջ համաձայնած էին Հայաստանի արտաքին գործոց նախարարն ու մեր երկրի մեջ Իրանի տեսփանը։ Արևդրաշրջանառությունը հասցնել մինչև 1 միլիարդ դոլարի, ասիկա այն նշածողն է, որում պիտի ցկտին Երևանն ու Թեհրանը։ Կառավարությունը 2.4 միլիարդ դրամ հատկացուց թագաժահրի կանխարգելման, վերահսկման եւ բուժման ծախսերուն համար։ 20 բժշկական հաստատություն ավելի քան 2000 մահճակալով ներգրավված է թագաժահրով հիվանդներու բուժման համար։ Հարաճիկա դեղական կառավարման մարմիններու ընտրություններեն յետք Հայաստանը պիտի ունենա 79 համայնք, ներառյալ Երևանը եւ Գյումրին, եւ ազգային փոքրամասնություններով բնակեցված 5 համայնք։ Համամասնական ընդրակարգով ընտրություններ պիտի կազմակերպվին այն համայնքներում մեջ, ուր ընտրողներուն թիվը 4000-ն ավելի է։ Չհաղթած տեխնազուները դուրս պիտի չի մնան համայնքի կառավարման գործընթացեն, այլ ավականի անդամներ պիտի դառնան։ Կառավարության նիստի մանրամասնությունները դեսանյութին մեջ։ Հարաճիգա դեղական ինքնակառավարման մարմիններու ընտրություններեն յետք Հայաստանը պիտի ունենա 75 համայնք, ներառյալ Երևանը, Գյումրին եւ ազգային փոքրամասնություններով բնակեցված 5 համայնք։ Դեկտեմբեր 5-ին համամասնական ընդրակարգով նախադեсվող կվեարկությամբ 441 համայնք պիտի միավորվի 38 համայնքային փունջերու մեջ, հայտարարեց նախարար Գնել Սանոսյանը։ Եվ երկրորդ որոշմամբ 3 կայացված Արագածոտնի մարզի Արևուտ եւ Մեծաձոր համայնքները նույնպես կանցկացվեն ընտրություն, բայց քանի որ ընտրողների թիվը այս համայնքներում 4000-ից քիչ է, այս երկու համայնքներում կիրականացվի մեծամասնական ընտրակարգով ընտրություն։
Ազգային փոքրամասնություններով բնագեցված խոշորացվող համայնքներում մեջ ընտրությունը դեկտեմբեր 5-ին է։ Նախարարը դեղեկացուց, որ հոկտեմբեր 17-ին համամասնական ընտրագարկով ընտրություններ պիտի կազմակերպվին Գյումրիի, Գորիսի, Դաթևի, Դեղի, Մեղրիի եւ Դիլիջանի մեջ, իսկ մեծամասնականով Շամիրամի, Ֆերիկի, Ֆիոլետովոյի համայնքներում մեջ։ Նոյեմբերի 14-ին համամասնական ընտրակարգով ընտրություններ կանցկացվեն Իջևան, Ստեփանավան եւ Կապան համայնքներում, իսկ մեծամասնական ընտրակարգով Արզնի եւ Լերմոնտովը համայնքներում։ Ընտրություններով ոչ թե խոշորացման որոշում ներկայացնելու կամ չկայացվելու, այլ հերթական փուլն է միասնական ընտրություններ են տեղի ունենալու, այսինքն Իջևան համայնքը ներառելու է գործնականում նախկին խորհրդային Իջևանի շրջանը իր բոլոր գյուղերով։ Համամասնական ընտրակարգով ընտրություններ տեղի կունենան այն համայնքներում մեջ, ուր ընտրողներուն թիվը 4000-ին ավելի է։ Չհաղթած տեխնազուները դուրս չեն մնար համայնքի կառավարման գործընթացին, այլ կդառնան ավականիի անդամներ։ Սա նաև 2018 թվականին մեր ստանձնած քաղաքական պարտավորություններից է, մենք ասել ենք, որ պետք է քաղաքական այս գործընթացը ժողովրդավարական շատ կարևոր գործընթաց է եւ հետեւաբար նաեւ կարծում ենք ընտրողների ազդեցությունը գործընթացների վրա շատ էական է դառնում։ Մեր քաղաքական իշխանության պարտավորությունն է լիարժեք ապահովել ընտրողների ազատ կամ արտահայտությունը, որովհետեւ ընտրությունների որևէ արդյունքի պարագայում ընտրողը գիտակցի եւ արձանագրի, որ դա իր կայացրած որոշումն է։ 2.4 միլիարդ դրամ հատկացվեցավ թակաժահրի կանխարգելման, վերահսկման եւ բուժման ծախսերուն համար։ 20 բժշկական հաստատություն ավելի քան 2000 մահճակալով ներգրավված է թակաժահրով հիվանդներու բուժման համար։ 14000 աշխուժ դեպք են պատվաստված 176 քաղաքացի ունի հիվանդանոցային բուժման գարիք։ Ցավոք սրտի դեռ կան որոշ այսպես անձինք, ովքեր որ չարամտորեն վնասարարությամբ են զբաղված եւ անընդհատ խաթարում են ուրեմն այն ինֆորմացիոն դաշտը, որը որ ուրեմն մեր քաղաքացիներին շփոթության մեջ է գցում եւ անհիմն վախեր են ներշնչում։ Կա հստակ պետության պարտավորություն։ Վարչական լծակները գործադրեք, պետքա պատվաստումը գնա առաջ։ Եվ կներեք, ես առողջապահության նախարարությունից չեմ ուզում լսեմ բողոք, որ խանգարում են պատվաստման գործընթացներին։ Պետությունը ունի իր բոլոր լծակները, ընդունել անհրաժեշտ իրավական ակտեր, եթե անհրաժեշտ է ընդունել օրենքներ եւ գնալ իրականացնել պատվաստման գործընթացը։ Օրինակ հիմա ես նկատում եմ, որ մարդիկ կան շարժումը սկսում, ասում են վճարովի դարձրեք կորոնավիրուսից բուժումը։ Ինչի պետքա մենք վճարենք հարկեր, որ մարդիկ չպատվաստվեն։ Վարչապետը անդրադարձավ թակաժահրի քննության մասին շահարկումներուն, ընդգծելով, որ պատվաստումը անվճար է համաճարակի կանխարգելման համար։ Ինչ են կենտրոնանում, ով ինչ է ասում։ Մարգինալ ուժերն ինչ ուզում են ասեն։ Ես էլի կարող եմ քիչ շատ եմ ասում, մենք նոր ենք 3 ամիս առաջ ենք ընտրություն ունեցել, կառավարությունը մանդատ է ստացել իր ծրագրերը իրականացնելու։ Մենք ամեն անգամ կառավարության նիստում պետք է ասենք 4 հոգի կամ 100 հոգի ինչ որ բան է ասում։ Գնացեք, ես ձեր առաջ խնդիր եմ դրել, հա ինձ մի ասեք ով է խանգարում, ով չի խանգարում։ Գնացեք լուծեք առողջապահության նախարարությունը պետական մնացած մարմինները, մենք հստակ չենք հավաքվել ասելու, որ ինչ որ մարդիկ բան են անում, խանգարում են մեզ գործել։ Ոչ մեկ չի կարող մեզ խանգարել գործել։ Խնդիր եմ դրել, գնացեք լուծեք։ Վատա, շատ վատա պատվաստման թվերը եւ որևէ ուրիշ մեկից չբողոքեք։ Եվ վերաբերվում է դահլիճում նստած բոլոր մարդկանց։ Որ գալիս եք միջնորդում եք ասում եք, ես ինչ աշխատողը չգիտեմ, վախենում է պատվաստվում։ Պետական կառավարման համակարգում մարդ չպիտի լինի, որը պատվաստված չլինի։ Անձամբ բոլոր առաջի դեմքերը պատասխանատվություն են կրում դրա համար։ Իմ ընտանիքի բոլոր անդամները, բացի մանկահասակ երեխաներից, բոլորը պատվաստված են։ Ընդ որում պատվաստվել ենք տարբեր պատվաստանյութերով։ Գործընթացի բաճաճ իրականացման համար վարչապետը համապատասխան կերադեսչություններուն հանձնարարություններ տվավ։ Ազգային անվտանգության ծառայությանը եւ ոստիկանությանը։ Եթե պետք է կեղծ պատվաստումների մասին ես էլ ահազանգ չլսեմ։ Ձերբակալեք, կալանավորեք։ Այդ բժիշկները, ովքեր որ օգտվում են առիթից չպատվաստելու մարդկանց եւ պատվաստանյութը փչացնելու համար, շատ խիստ միջոցներ է պետք ձեռնարկել։ Ես գլխավոր դատախազին եմ դիմում նաև մեր քննչական մարմիններին։
Կառավարությունը չի կարող գանստի ասի վայ խանգարում են մեզ պատվա, ով է խանգարում։ Չլսեմ մյուս անգամ այս դահլիճում եւ ընդհանրապես մեր եկեք կզեկուցեք միայն որ խնդիրները լուծված են։ Գործադիրը 35 միլիոն դրամ հատկացուց կրթության, գիտության, մշակույթի եւ մարմնագրթության նախարարության հոկտեմբեր 30-ին Հայաստանի Հանրապետության վարչապետի բաժակ սիրողական Վասկարշավի մրցաշարի կազմակերպման համար։ Խորհրդարանական քարորիային առաջին հատվածը անցավ օրագարք են թուրսնյութի քննարկմամբ։ Ընդդիմությունը հիշած էր վարչադարձքային բաժանման մասին օրենքը, որուն շուրջ հակասական մեկնաբանությունները ուղեկցված են փոխադարձ մեղադրանքներով։ Օրագարքի հարցերն առաջին ընթերցման պատգամավորները նաև քննարկեցին եկամտահարկի վերադարձը սահմանափակելու կորձաթիրի նախագիծը։ Ըստ առաջարկության փուլ առ փուլ պիտի վերածվի Երևանի մեջ քրավակրությամբ բնականոն ցերկ բերող քաղաքացիներուն համար եկամտահարկը յետը ստանալու գործընթացը։ Խորհրդարանական քարորիայի առաջին հատվածը անցավ փոխադարձ մեղադրանքներով։ Ամեն ինչը սկսավ, երբ Հայաստան խմբակցության քարտուղարը քննարկվող Նյութեն Թուրս դիմեց տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքներու փոխնախարար Բաչե Դերդերյանին, որպես համագարկի հնապնակ հարցուց վարչադարձքային բաժանման օրենքի մասին։ Դուք նաեւ լսել եք մեղադրանքները հնչացված այդ օրենքի ձևակերպումներին, թե իբր այդ օրենքով նկարագրված է Հայաստանի Հանրապետության պետական սահմանները, այդ թվում Ադրբեջանի հետ։ Դուք այս տեսակետի կողմ եք, թե ինքներդ եք համարում, որ այդ օրենքով չէր կարող Հայաստանի Հանրապետության պետական սահմանի հարց քննարկվել։ Ես չեմ լսել որևէ հիմնավորում, երբ ասվել է, որ սահմանները որոշում են վարչատարածքային բաժանման մասին օրենքով։ Ոչ ոք այդպես բան չի ասել, համենայն դեպս իմ հիշողության մեջ այդպիսի բան չկա եւ հին եւ նոր ժամանակաշրջաններում։ Դերդերյանին Հայաստան խմբակցությունն արձագանքեց Արտուր Խաչատրյանը։ Խոստացավ ղրգել բազմաթիվ ցայնակրություններ, ուր կառավարության ղեկավարը կհայտարարե, որ շուրնուխեն արևելք Ադրբեջան է, քանի որ օրենքով այդպես ամրագրված է 2010 թվականին։ Արդեն ամբիոնի մոդեցած Վահագն Ալեքսանյանը նկատեց 11 տարի առաջ ազգային ժողովի դահլիճի մեջ այդ ցևագերբման կողմ կվեարկած մարդիկ այսօր կփորձեն բնթել, որ իրենց կվեարկությունը ոչինչ չի նշանակեր։ Ընդդիմության հայտարարություններուն նաև ազգային ժողովի Ոչ ոք չի պնդել, որ սահմանը որոշվում է վարչատարածքային բաժանման օրենքով, բայց պնդում է այլ է այն պատգամավորները, որոնք ժամանակին քվեարկել են այդ նախագծի օգտին, նաև քվեարկել են դրանում ներառված պնդման կողմ։ Ամեն մի հնարավոր առիթով դուք փորձում եք կոնտեքստից կտրել մի ինչ որ արտահայտություն, որ կասի մեր քաղաքական թիմից ինչ որ մի մեկը։ Միայն թե այդ ամեն ինչը սպասարկի ձեր օրակարգը։ Բայց ձեր քվեարկությունը որպես падգամավոր ոչինչ չի նշանակել, հա։ Նշանակել դուք կողմ եք քվեարկել, որտեղ դուք հավատացել եք, որ շուրնուխից այն կողմ գտնվում է Ադրբեջանի Հանրապետությունը։ Փոփոխություններու ժամանակ եղած են պատգամավոր ու կողմ քվեարկած են որոշ կետերու, այսալ հայտարարեց Հայաստան խմբակցության քարտուղարը։ Արձվիկ Մինասյանը բնթեց, եթե իշխանությունը կկարծե, որ օրենքը կգրնար հիմք դառնալ ստեղծված վիճակի համար, ապա այստեղ հարցը իրավական դաշտ կտեղափոխվի։ Ինչու ուրեմն հիմա հաղորդում չեք տալիս պետական դավաճանության համար։ Ինչու չեք տալիս, դե թող հարուցեն քրեական գործը, թող կանչեն բոլորին ու քննեն, թե ինչու է այդ փոփոխությունը տեղի ունեցել եւ արդյոք այդ փոփոխության նպատակը այդպիսի արդյունքի ակնկալիք է ունեցել։ Հերիք եղավ, այստեղից դուք մանիպուլյացիաներ եք անդադանում։ Ոնց կարելի է վարչատարածքային բաժանման մասին օրենքը դիտել որպես արտաքին սահմանի որոշման իրավական հիմք։ Քննարկման նաև բադիվունի մեն միացան Հայկ Մամիջանյանը համեմատականներ ներկայացուց։ Մեր իշխանությունների օրոնք Սուրբ Ղազանչեցոցը Ղազանչի չէր։ Շուշին Շուշա չէր։ Եվ մեր հայրենիքում էր։ Մեր զինվորների պաշտպանության տակ։ Մեր իշխանության օրոք մարդիկ Սյունիքով անվտանգ երթևեկում էին։ Ալիևն էլ բողոքում էր, որ փակ դռների հետևում իրեն ստիպում են ճանաչել Արցախի անկախությունը։ Երկրի ղեկավարը, պարլամենտի ղեկավարը, գործադիր իշխանության ղեկավարը անարգել այցելում էին Արցախ, այլ ոչ թե վախենում էին ինչ-որ մեկից։ Սահմաններու մասին այս քննարկումները պետք է թատրեցնել, հորդորեց քաղաքացիական պայմանագրեն Վլադիմիր Վարդանյանը ու պատասխանեց Մամիջանյանի հայտարարություններուն։ Խոսում եք նրա մասին,
դե Արցախ գնում էինք, սենց էր լինում։ Մի հատ հարց եմ ուզում տամ, էլի։ Արցախի անկախության տոնին, պարոն Մամջյան, ուր եք, ինչու՞ մեր այդ Արցախում չէիք։ Կամ երկրորդ հարցը ավելի կարևոր, երբ որ ԵԽԽՎ-ում քննարկվում էր կարևորագույն նախագիծ, որտեղ պետք էր վերականգնել, վերադարձնել Արցախ անվանումը, Լեռնային Ղարաբաղ անվանումը, ուր եք, ինչի մեր կողքին չէիք։ Ինչի մեր հետ չէիք մեկնել Ստրասբուրգ եւ պատգամավոր չէիք համոզում, որ չափազանց կարևոր է, որ կենսական նշանակության հարց է։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ դադարեցրեք այս քննարկումը սահմանների վերաբերյալ։ Սա անպտուղ է եւ բերում է շատ ավելի վտանգավոր հետևանքների, քան կարող եք պատկերացնել։ Առաջին ընթերցման պատգամավորները այսօր նաև քննարկեցին ԵԿՄԴ վերադարձը սահմանափակելու կորձատրի նախագիծը։ Ըստ առաջարկության, փուլ առ փուլ պիտի հանվի Երևանի մեջ հիպոթեկով բնակարան ցերկ բերող քաղաքացիներուն համար ԵԿՄԴ ետ ստանալու կորձընթացը, ադիկա պիտի սկսի հաջորդ տարվան է։ Համակարգից օգտվելու համար, երբ գույքը ձեռք է բերվում կամ նախատեսվում է կառուցել Երևան քաղաքի առաջին գոտում, անհրաժեշտ է, որպեսզի հիպոթեկային վարկը ստացված լինի մինչև 2022 թվականի հուլիսի 1-ը։ Նույն տրամաբանությամբ երկրորդ գոտու համար մինչև 2023 թվականի հունվարի 1-ը, երրորդ գոտու համար անհրաժեշտ պայման է սահմանվում, որ վարկը պետք է ստացված լինի մինչև 2023 թվականի հուլիսի 1-ը, այնուհետ 1.5 տարի դադար է առաջարկվում, իսկ Երևան քաղաքի մնացյալ գոտիների համար նախապայման է առաջարկվում, որ հիպոթեկային վարկը ստացված լինի մինչև 2025 թվականի հունվարի 1-ը։ Նախագիծի սահմանափակումները, սակայն չեն տարածվիր անշին թույլտվություններուն վրա, որոնք պիտի կատարվի մինչև 2022-ի հունվար 1-ը, նշեց Պողոսյանը։ Ըստ անոր, նպատակը տարածքային համաչափ զարգացում ապահովելն է, մարզերու մեջ շինարարությունը խթանելը։ Օրենսդրի հաստատմամբ նաև ընկերային փաթեթեն օգտվող քաղաքացիները պիտի կարենան կուտակված գումարները ծախսել մարզասրահներ այցելելու եւ ուսման վարձը վճարելու նպատակով։ Գարավարության հարց ու պատասխանին ընթացքին վարչապետ Նիկոլ Փաշինյանը ըսած է, որ ինքսինքը մեղավոր կհամարե փանակը 2018 թվականեն յետ փդացութենեն չազատելու համար։ Անգրկին բնթած է, որ 30 տարվան ընթացքին Շուշիի մեջ բավական ներդրումներ չեն կատարված։ 30 տարվան ընթացքին Շուշիի մեջ ոչ մեկ բնակելի շենք կառուցված է։ 2 օր առաջ Լիտվանիո մեջ հայ համայնքին հետ հանդիպման ընթացքին վարչապետին կատարած այս հայտարարությունը աշխուժորեն քննարկվեցավ խորհրդարանեն ներս։ Հարց ու պատասխանին հերթակրված ինտիմատիր պատգամավորներեն նախ Դիկրան Աբրահամյանը ընթացք տվավ նյութին։ Ըստ անոր Շուշի այցելած ովևէ մարդ թերմուտկեն սկսյալ դեսած է տանկարանները, վարչական շենքերը, հյուրանոցները, դպրոցները, մանկաբարձները, ինչպես նաև մշակույթի տունը։ Իսկ քաղաքը 4000 բնակիչ ունեցած է։ Արդյոք չեք դեսած այդ ամենը։ Կառավարության ղեկավարին հարցուց Բադիվունի մեն Աբրահամյանը Փաշինյանն իր հերթին արձագանքեց։ Ինչ կա ոչ հասկանալի։ Ես խոսում եմ բնակելի շենքերի կառուցման մասին։ Հիմա դուք նշում եք ցանկեր, այդ ցանկը ճիշտն ասած կարելի է տարբեր տեմպերով կարդալ, բայց եթե ցանկը դնենք, այդ ցանկը կարող է մի էջի վրա չտեղավորվի, այդ ձեր ասած ցանկը։ Եվ ինչ ծավալ է դա, հարց եք բարձրացնում, իսկ ինչ ծավալի ներդրումներ են արվել։ Լավ եկեք հաշվենք ինչ ծավալի ներդրումներ են արվել, եթե այդպես եք ուզում հարցը գնա, ինչ ծավալի ներդրումներ են արվել Շուշիում եւ ինչ ծավալի ներդրումներ են արվել Բադեն-Բադենում։ Հələ տեսնենք այդ ներդրումները իրար հետ ընդհանրապես որևէ համեմատության եզր ունեն, այսինքն ինչ եք հետապնդում այդ հարցերով։ Այսինքն ձեզ թվում է, թե մենակ դուք եք եղել Շուշիում եւ մենակ ես եմ եղել Շուշիում, այլ մարդիկ չեն եղել։ Այն մյուս տարածքներում մարդիկ չեն եղել, չեն տեսել ինչ իրավիճակը այնտեղ տիրում։ Նյութը շարունակեց Հայաստան խմբակցութենեն Լիլիթ Քալստյանը, Փաշինյանը մեղադրելով փաստերը խեղելու եւ խարտախության մեջ անտվարգեց փունչը այն ներդրումային ծրագիրներեն ու ծախսված գումարներեն, որոնք 90-ականներեն սկսյալ կդարված են Շուշիի մեջ։ Քաղաքային գրադարանի հիմնանորոգում 200 միլիոն, ճանապարհների նորոգում 700 միլիոն, Շուշիի երաժշտական դպրոցի նորոգում 700 միլիոն։ Ձեր թվարկած ներդրումները ես ինչքան հասցրեցի գումարել, այդ երևի թե կողքից ինձ հուշեցին, որ եթե դա ամբողջական ցանկ դուք նկատի ունեք, երևի հաղթանակ զբոսայգու շրջակայքում գտնվող մի տան արժեքով ներդրումային ծրագիր թվարկեցիք, այն ինչ որ թվարկեցիք, ես չեմ բացառում, որ 2 տան գնով է եղել, չեմ բացառում նույնիսկ, որ 3 կամ 4 տան գնով է եղել, բայց եկեք այդ ամեն ինչը բաժանենք,
եւ տարիների վրա։ Արցախի մեջ ներդրումային ծրագիրներ իրականացնելու կառավարության հայտարարությունները որակվեցան պատերազմ հրահրող սադրիչ քայլ, հիշեցուց Փաշինյանը, ասելով, որ հայրենիքը լքված տարածքի դպավորություն պիտի չթողու։ Գալստյանը դեղեն արձագանքեց. հիմա էլ լքված գյուղեր կան, չհերկեց Փաշինյանը։ Փայծադոնց ճամփաները հիմա կնորոգվին, դբրոց մանկաբարձ կգառուցվին, ճրագից ու լուսավորություն կդեղատրվի։ Սյունիքի լքված գյուղերում վերջին ամիսներին 1 միլիարդ դրամից ավել, մենակ գյուղերում, մենակ միջկառավարական պետական բյուջեի միջոցները չեմ ասում։ Միայն միջգերատեսչական աշխատանքային խմբով 1 միլիարդ դրամի 3-4 ամսում ներդրում ենք կատարել։ Գյուղերի ճանապարհները ջրագիծ 40-50 տարով ճանապարհ չեն ունեցել, գյուղերը կառուցում ենք։ Եվ այդ բանը մեզ համար էլ հայրենիքը կենաց չի։ Մեզ համար հայրենիքը մարդ է, մեզ համար հայրենիքը ծրագիր է, որը իրականացվում է։ Բադիվ ունիմեն Աննա Մկրտչյանն էլ հարցը ուղեց, որ նախորդ երկու անգամներուն իր հարցը անպատասխան մնացած են, բայց այսօր գրգին այն պիտի հնչեցնե։ Խոսելով Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարներուն միջև եղած գաբի մասին, զայն բնութագրեց որպես համացայնություններու եւ խոստումներու կատարման ծառայած միջոցը։ Այդ օպերատիվ կապը ձեր խմբակցության ղեկավարն է հիմա։ Գնացեք խմբակցությունով սենյակում հարցաքննեք, կտանքների ենթարկեք, թող խոստովանի, այդ ինչա պայմանավորվել եւ ում հետ։ Հա? Եթե պայմանավորվել է դավաճանության մասին, ինձ չի զեկուցել ինքը, որ պայմանավորվել է դավաճանության մասին։ Եթե ձեզ զեկուցել է, ուրեմն դա իր անձնական նախաձեռնությունն է եղել եւ ուրեմն կարծում եմ մեր ազգային անվտանգության մարմինները պետքա ձեր խմբակցության ղեկավարով ու ձեզնով զբաղվեն։ Տենան այդ ինչ դավաճանական պայմանավորվածությունների մասին եք խոսել ու դավաճանական պայմանավորվածությունների մեջ մտնող մարդու գլխավորած ցուցակի մեջ դուք ինչ գործ եք ունեցել ընդհանրապես։ Արձագանքին Մկրտչյանը բնտեց, որ թավաճանության ու թավատրության մասին ավելի լավ քան դուք ոչ ոք կրնա պատմել։ Ինտիմատիր պատգամավորը վստահ էր, որ ժամանակը պիտի կա պատմելու։ Փաշինյանը նկատել տվավ, որ ինքը ժողովրդին պատմած է այն մասին, ու ժողովուրդը իր արձագանքը տված է։ Պատգամավորը դեղեն արձագանքեց. հրաժարական տվեք։ Դուք հիմա այդտեղ նստած եք իմ հրաժարականի արդյունքում։ Եթե ես հրաժարական տված չլինեի, հիմա դուք Բաղրամյան պողոտայում խորոված անելիս էի կլնելու։ Հայաստան խմբակցութենեն Արմենուհի Գյուրեղյանն ալ հիշեցնել տվավ, որ մեկ տարի առաջ հոկտեմբեր 6-ին Փաշինյանին հարցազրույցը ռուսական Էրբեկա լրատվականին, ուր վարչապետը մանրամասնություններ հայտնած էր պատգամավորին խոսքով Լելեթեփեի գործողության մասին։ Մեջբերելով Փաշինյանին խոսքը Գյուրեղյանը հետաքրքրվեցավ, թե ով է այդ ծանր հետևանքներով ռազմական գործողության հիմնական պատասխանատուն եւ մեղավորը։ Փաշինյանը արձագանքեց, որ մեղավորն ալ պատասխանատուն ալ ինքն է, իսկ այդ գործողության մասին բարձրապանումները դրված են բազմիցս։ Լելեթեփե գործողություն հասկացությունն ալ եղած։ Լավ, ձեզ սխալ էին զեկուցել, դուք մեղավոր էիք, այդքանից հետո հոկտեմբերի 7-ին առաջարկված պատերազմը դադարեցնելու առաջարկը ինչու հերքվեց, ինչու մերժվեց, ով է պատասխան տալու դրանից հետո եկած զոհերի համար, հազարավոր զոհերի համար եւ ինչ պատասխան եք տալու այն ծնողներին, որոնց աչքերին նայելով պիտի ասեք, գիտեք, ես այդ մեծ կամքը չունեցա դա պատերազմը դադարեցնելու թեկուս ինձ դավաճան անվանելու գնով։ Միևնույն է այսքանից հետո միևնույն է ձեզ եւ դավաճան են անվանում եւ կապիտուլյանտ են անվանում։ Ձեզ ավելի մեծ դավաճան ու կապիտուլյանտ են համարում, եթե դուք տեղյակ չեք, ձեզ տեղեկացնեմ եւ ընտրությունների արդյունքները դրա մասին են վկայում եւ ձեր դավաճան եւ կապիտուլյանտ լինելու մասին կարծում եմ առաջիկայում ավելի մանրամասն քննարկումներ կունենանք։ Ես այո ինձ մեղավոր եմ ճանաչում, այդ թվում բանակը կոռումպացված տարիք չազատելու համար 2018 թվականից հետո։ Այն փաստը, որ Արցախի խնդիրը դակավին գոյություն ունի եւ լուծում կբահանջի, գարցանակրե նաեւ միջազգային հանրությունը, շեշտեց Միրզոյանը։ Խոսելով Նյու Յորքի մեջ Ադրբեջանի արտաքին գործոց նախարարին, նաեւ ՀՀԳ Մինսկի խումբին համանախագահներուն հետ հանդիպումներում մասին Հայաստանի գլխավոր դիվանագետը մանրամասնություններ հայտնեց։ Պայմանավորվածություն եք ձեռք բերել նորից հանդիպել եւ առաջնային քննարկման դարձնել հումանիտար հարցերի։ Իհարկե առաջին հերթին խոսքս վերաբերում է Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների եւ քաղաքացիական անձանց խնդրին, հաստատման սպասող մեր կողմից ներկայացված
էլիգերիների արկայության հարցին, Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական մշակութային ժառանգության հուշարձանների հարցին Սերգեյ Փակրատյանի հարցինի պատասխանալ վարչապետը անդրադարձավ այն փաստին, որ կառավարությունը բաժնեդեր դարձած է Զանգեսուրի բղնչա արտիճաքարային գործարանին։ Ըստ Փաշինյանին առաջարկը ստացած են Geopromining ընկերութենեն երկու կարևոր փաղադրիչ հաշվի առնելով։ Առաջինը բղնցածուլարանի կառուցումը, որմով խդանյութի փոխարեն մեր երկրեն մեդաղը պիտի արտահանվի, եւ երկրորդը նախադեсված է նոր հյուլեական գայան մկառուցել։ Հիմա մեր խնդիրն է, որպեսզի մինչև 2025 թվականի հունիսը մենք նախատեսում ենք, որ նոր պղնձաձուլարանի շինարարությունը սկսի, իսկ ատոմակայանի շինարարությունը մենք պետքա փորձենք այնպես անել, որ զուգահեռ տեղի ունենա եւ պղնձաձուլարանի եւ ատոմակայանի շահագործումը գործնականում լավ կլինի, որ համընկնի իրար հետ։ Փաշինյանի խոսքով գա համաձայնություն, որ վերջնական արդյունքով կառավարության բաժնեմասը դառնա ոչ պակաս քան 25%-ը։ Կարևորելով այս գործարքը աննկատել տվավ, որ հնարավորություն կա 4.6 միլիարդ դոլարի ներդրում ապահովելու առաջիկա 5 տարիներուն ընթացքին։ Հոկտեմբերի 1-ին 4-ը Լոս Անջելեսյանը բնակ բարերար Ներքավուկչյան ընտանիքին նախաձեռնությամբ եւ հայ համայնքին աջակցությամբ լսողական 400 թվային սարք արդեն Հայաստանի մեջ է։ Ադոնք անվճար կդրամատրվին Արցախյան 44-օրյա պատերազմին հետևանքով լսողական խնդիրներ ձեռք բերած քաղաքացիներուն։ Լսում եմ, բայց այդ կարգ չեմ լսում։ Բայց խշշոցով եմ լսում, ինչ լսում եմ։ Արցախյան 44-օրյա պատերազմին հետևանքով լսողական խնդիրներ ունեցող քաղաքացիներուն անվճար լսողական սարքեր կդրամատրվին։ Հոկտեմբեր 1-ին 4-ը Լոս Անջելեսափնակ բարերարները Քավուկչյան ընտանիքին նախաձեռնությամբ եւ հայ համայնքին աջակցությամբ լսողական 400 թվային սարք ուղարկած են Հայաստան։ Մոտավորապես 250 շահառուի համար է տրամադրված, որտեղ շատերը կան, որ մի ականջի լսողության կորուստ ունեն։ Ծրագիրը սկսած է շահառուներուն տվյալները հավաքագրելով, որ իրականացված է Պաշտպանության աշխատանքի եւ ընկերային հարցերու նախարարությանց բժշկական հաստատությանց հետ գործակցության միջոցով 250 անց են, շուրջ 170-ն արդեն հետազոտված են։ Նախքան սարքի վերջնական դեղատրումը եւս պիտի անցնին շարք հետազոտությունները։ Ամեն զինվորի լսողությունը տարբեր կորուստ ունի, դրա համեմատ տարբեր ուժերի լսողական սարքեր ենք դնում, տարբեր երկարությամբ, տարբեր կանալի լայնությամբ, այնտեղ արդեն այդ սարքերի չափսերն ենք վերցնում ու բարձրանում են վերև, որ իրանց լսողության կորուստի համեմատ չափսերը բարձրացնել, իջացնել, որ ավելի շատ ոնց որ իրանց ականջին նատուրալ ձայն կա։ Ոնց է ավելի լավ, ավելի հանգիստ է, ավելի լավ լսը։ Դեղատրման ընթացքին հաշվի կառնեն սարքը գրողին նույնիսկ մազերուն քույնը, որ այն քիչ տեսանելի լա։ Համագարկչային հարմարացում են յետք շահառուները պիտի ստանան նաև հետակա խնամքի անվճար ծառայություններ։ Գործիքը տալով չենք հեռանալու։ Մարդկոցները լինելու են վերալիցքավորվող, լինելու է կարիք, որպիսի մաքրեն գործիքները, որպիսի նորոգեն գործիքները։ Ծրագիրը պիտի գրե շարունակական բնույթ։ Ամերիկահայ բարերարները պատրաստ են աջակցելու պատերազմի այլ մասնակիցներու եւս։ Հիմա ոնց է։ Լավ է։ Տարբերություն զգում եմ անպայման։ Այն ժամանակ երևի դուք զգացիք խոսալուց առաջի հայացքից, իսկ հիմա լսում եմ դες նորմալ։ Այս շաբաթվան համար մենք պատրաստած էինք այսքանը։ Խաղաղ մնացեք, մինչ մյուս շաբաթ։